Հայ զինծառայողների ապահովագրության հիմնադրամը շարունակում է իր առաքելությունը։ Վերջերս հիմնադրամի ներկայացուցիչները գտնվում էին Նյու Յորքում։ Հայ բարեգործական ընդհանուր միության կենտրոնական գրասենյակում ես առիթ ունեցա հանդիպելու նրանց հետ։ They gave their lives fighting the enemy courageously. They gave their lives for the well-being of our homeland. They gave their lives for the future of our children. Many of them were severely injured. Many fell. The price paid by the Armenian soldier is health and life. Today they need our support. We should not waver in standing by them and their families. Armenians worldwide must unite to fulfill our national duty to those who sacrifice their lives and health in combat. My name is Sona, and I'm in charge of outreach and development at the Insurance Foundation for Servicemen. IFS was created back in 2017 after the four-day war by a group of volunteers who decided that families of our injured and fallen heroes needed financial and moral support of the Armenian nation. So that is how IFS came around, and for the last 5 years we've been providing compensation to families of soldiers who went missing, who fell in combat or have acquired a first or second degree disability due to combat or a special operation. IFS is a private nonprofit with a congressional charter. So we have a special law that was passed, and we were created due to the special law, but we are a private nonprofit, and we have an independent and professional board that guides us and manages us strategically. Fantastic board, mainly diasporan Armenians from all over the world, including 2 members from the US Armenian communities. We are not an entity that is financed by a government or an international financial institution. We are self-governed. IFS provides compensation to 2 types of cases. First case is in case a soldier is wounded and has a first degree disability or is missing in action or fell in combat. In those cases, their families or the injured soldiers will receive a compensation of $20,000 lump sum, and then for 20 years they will receive monthly compensations between $200 and $800, depending on rank and also depending on the number of minor children in the family. For case of second degree disability, there's a lump sum payment of $10,000, and again 20 years monthly payments between $200 and $600. IFS is based on the values of transparency, accountability, and justice. We are an organization that was created with the highest level of accountability. We have annual financial statements audited by top 10 audit firms in the world, and we have also a quarterly director's report that come out and give a quantitative analysis of the work that we do. We are transparent. We have a website that was set up from day one where you can see every contribution or donation that has ever come into IFS, and you can see it in real time, and also all compensations paid out within the last 5 years can be seen on our website, and the names of all our beneficiaries published on the website, and they will always stay there. Before the war, we had 417 cases between 2008 and September 2020. As of today, we have 4,509 cases, and the caseload is still growing. We predict we will have another 450 cases coming by the end of this year, so another 450 cases till the end of 2021. IFS is financed by the Armenian people in Armenia and Artsakh, and also in the diaspora. Most of our financing comes from mandatory contributions that every Armenian in Armenia and Artsakh makes from their monthly salary. Before the war, that was $2. Now it's a scale between $3 and $30. Considering the fact that with a 10-fold caseload we cannot service the active cases with a $2 minimum contribution.
We also have been raising donations from all over the world, over 70 countries. Between the war and today, we've raised over $20 million. An interesting statistics is that about 70% of the $20 million raised come again from Armenia and Artsakh. And we've also, before the war, we had a lot of free means and we managed our assets actively, and we've made around $1.5 million in assets management. Today, the situation has drastically changed. With the predicted numbers, we have to pay out about $16 million by the end of the year. As of today, we have $19 million as free assets, and for everyone who understands the model of endowment or life insurance, it is obvious that we need to raise more funds. We need to be well capitalized and we need to be well prepared because the flow of cases never stops. We have more cases coming in every week. We provide compensations every week, and we already have a caseload of 4,509 cases to service for 20 years. Our obligations are long-term, and our promise to the families is long-term. They will feel the care and the support of the Armenian nations for all coming 20 years. It is important that we understand that these families need two things. They need the realization that Armenians worldwide and in Armenia realize the sacrifice and the price they have paid for homeland. And they also need financial support. Most of them don't come from financially comfortable areas or parts of the society. So the compensations that are paid out for 20 years make sure that they are comfortable financially, they have a roof over their heads, their children have food on the table, and they can think about a future. They can think about education and moving forward. And it is very important that these families stay in Armenia and Artsakh and they have a dignified future. We have cases of injured soldiers that we've even made videos with. For example, we have First Lieutenant Sarkis Gabrielian, who's in reconnaissance. He has lost our right arm in 2014 because he was ambushed by the enemy, but he survived, and he still works for the military, and he still does very dangerous reconnaissance work. And he was a participant of the recent war, and he's the most resilient and positive man we've ever met. And he's very strong, he's very positive. With the compensation provided, he's paying down his mortgage, and he also helps the younger men who were injured during this war to come out of their trauma and to reintegrate back into the society. Այն տղաները, ովքեր որ հիմա վիրավորում են ստացել ու հաշմանդամություն են ձեռք բերել, ուղղակի մի բան կարամ ասեմ, որ դուք գիտակցված եք այդ ամեն ինչ արել, դուք սուրբ գործի համար եք այդ ամեն ինչ արել ու պետք չի ընդհանրապես հիասթափվել կամ չգիտեմ ընկճվել, դուք ամեն ինչ էլ կարող անեք, այդ ես իմ սեփական փորձից եմ ասում, սկզբից կարող է ինչ-որ չափով ես էլ էի ընկճվել, բայց երևի դա տևեց 2-3 ամիս, երբ որ հասկացա, որ ես ընդհանրապես իմ կյանքում ոչ մի բան չի փոխվել։ Օրինակ առօրյայում կարա լինի, որ վերնաշապիկի կոճակները կոչկելու կարիք ունենամ, բայց դա ընդհանրապես չի խանգարում ու ես այդրանից չեմ մտածում, որ ես լիարժեք չեմ այս կյանքում։ Այդ ընդհանրապես մանրուքներ են, նույն փողկապը կապելը, դա մանրուքներ են, որոնք մեզ ընդհանրապես չի խանգարում։ Մենք ունենք մեր կողքը ընկերներ, մայրեր, քույրեր, ովքեր որ երբեք չեն երկպտի այդ հարցում մեզ օգնելու։ Նրանք տվեցին իրենց կյանքը հերոսաբար մարտնչելով թշնամու դեմ։ Նրանք տվեցին իրենց կյանքը ի բարօրություն մեր երկրի։ Նրանք տվեցին իրենց կյանքը մեր երեխաներին։ Նրանցից շատերը վիրավորվեցին, իսկ շատերը ընկան։ Մենք պարտավոր ենք գիտակցել հայ զինվորի կատարած գործը, որ նա կատարեց իր առողջության եւ իր կյանքի գնով։ Այսօր, երբ մեր եղբայրներն ունեն մեր աջակցության կարիքը, մենք ավելի քան երբեք պարտավոր ենք ձեռք մեկնել նրանց եւ նրանց ընտանիքներին։ Համախմբվեք համայն հայությամբ եւ կատարեք մեր պարտքը ի նպաստ հաշմանդամություն ձեռք բերած տղաների եւ նահատակված զինվորների ընտանիքների բարօրության։ Կատարեք նվիրատվություն։
Զինծառայողների ապահովագրության հիմնադրամ։ Հիմնադրամը ունի մեկ պարզ եւ հստակ առաքելություն, կայուն եւ երկարաժամկետ ֆինանսական աջակցություն ցուցաբերել այն ընտանիքներին, ովքեր կորցրել են իրենց զավակին կամ հարազատին պատերազմական գործողության արդյունքում, ովքեր անհայտ բացակայող են ճանաչվել դատական կարգով, ինչպես նաեւ այն հերոսներին, ովքեր ձեռք են բերել առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն։ Մենք տրամադրում ենք միանվագ 10 միլիոն դրամ, որը համարժեք է $20,000, պատերազմի ժամանակ զոհված, անհայտ բացակայող եւ առաջին կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողներին եւ տրամադրում ենք 5 միլիոն դրամ նրանց, ովքեր երկրորդ կարգի հաշմանդամություն են ձեռք բերել։ Այնուհետեւ 20 տարի շարունակ յուրաքանչյուր ամիս այս ընտանիքները կամ հերոսները մեր կողմից ստանում են $200-ից $600 համարժեք դրամ։ Եթե ընտանիքում կա 3 եւ ավել անչափահաս երեխա, ապա յուրաքանչյուր ընտանիք ստանում է $200 համարժեք դրամ լրավճար։ Մինչև պատերազմը հիմնադրամը որևէ դրամահավաքի կարիք չուներ, ունեինք բավական միջոցներ եւ ստեղծված լինելով 2017 թվականին կարողացել էինք հետ գնալ եւ 2008 թվականից ի վեր բոլոր զոհերին եւ դեպքերին ֆինանսական աջակցություն ցուցաբերել եւ եթե չլիներ այս պատերազմը եւս մեկ этаպով հետ էինք գնալու 90-ական թվականի պատերազմի զոհերին աջակցեինք, սակայն վերջին պատերազմը ամբողջ պատկերը փոխվեց եւ պատերազմի առաջին իսկ օրից ակտիվ դրամահավաքի արշավ ենք մեկնարկել եւ մինչեւ օրս կարողացել ենք հավաքագրել $22.7 միլիոն ամբողջ աշխարհից, որի մեծամասնությունը Հայաստանի Հանրապետությունից է։ Մինչեւ պատերազմը ունեինք 417 դեպք, 417 շահառու, իսկ այս պահի դրությամբ ունենք 4509 շահառու, որոնցից 4092-ը միայն վերջին պատերազմի հետևանք է եւ ցավոք սրտի դեպքերի մեծամասնությունը 87%-ը զոհերի մասին ենք խոսում։ Մեր միջոցները գոյանում են 3 կարևոր աղբյուրներից, առաջինը դրոշմանիշային վճարներն են, այն պարտադիր վճարները, որոնք Հայաստանի եւ Արցախի յուրաքանչյուր հարկատու, յուրաքանչյուր աշխատող վճարում է իր աշխատավարձից եւ դրանք կազմում են մեր միջոցների զգալի մեծ մասը։ Միջոցների երկրորդ աղբյուրը նվիրաբերություններն են ամբողջ աշխարհից, յուրաքանչյուր նվիրաբերություն արտացոլվում է կայքում ավտոմատ կերպով, այսինքն ցանկացած նվիրատու, երբ որ նվիրաբերություն է անում կայքով կամ բանկային փոխանցման միջոցով, դա արտացոլվում է կայքում։ Ունենք Հայաստանից անհատներ, բանկեր, տարբեր կառույցներ, ովքեր որ մասնավորապես պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո, երբ որ հուզական ֆոնը ավելի բարձր էր մարդկանց մոտ, նվիրաբերություն են կատարել։ Մենք ինքներս բազմաթիվ արշավներ ենք իրականացնել ու այս պահին էլ ունենք Մեգերյան Քարփիթի հետ համատեղ դրամահավաքի նվիրված արշավ։ Յուրաքանչյուր հայ, լինի Հայաստանի Հանրապետության տարածքում, թե ամբողջ աշխարհում կարող է իր ներդրումը ունենալ այդ արշավի շրջանակներում, գորգ ենք գործում համատեղ եւ յուրաքանչյուր հանգույց կապելը համարժեք է $2։ Եթե Հայաստանում են մարդիկ կարող են մոտենալ համապատասխան հասցեով մեր կայքում կարող եք տեսնել, այս պահին Մարիոթ հյուրանոցում է դասգահը տեղադրված, ունենք նաեւ վիրտուալ հանգույց կապելու հնարավորություն, այսինքն տարբեր ընկերություններ, նախաձեռնություններ եղել են դրամահավաքի ուղղված եւ մեզ համար կարեւոր է յուրաքանչյուր նվիրաբերություն, կլինի դա $1, կլինի դա $10։ Պատերազմի ժամանակ մեկնարկեցինք 1 միլիոն հայ $50 արշավը, եթե յուրաքանչյուր ամիս 1 միլիոն հայ հավաքագրվեր, որոնցից յուրաքանչյուրը $50 կնվիրաբերեր, հիմնադրամը որևէ ֆինանսական անդունդ չէր ունենա։ Յուրաքանչյուր 10 նոր դեպք հիմնադրամի համար երկարաժամկետ ձևավորում է $1.6 միլիոն պարտավորություն, երկարաժամկետ 20 տարվա կտրվածքով։ Իսկ այս պատերազմի արդյունքում մենք խոսում ենք հազարավոր դեպքերի մասին։ Մինչև տարեվերջ հիմնադրամը ունի $16.3 միլիոն պարտավորություն։ Այս թիվը ներառում է թե կանխատեսվելիք նոր դեպքերը եւ թե այն 4509 դեպքերը, որոնց ամենամիս պարտադիր վճարումներ ենք կատարում։ Եթե պատկերացնենք իրավիճակ, որ որևէ նոր դեպք չլինի հիմնադրամում, որևէ նոր շահառու չավելանա, ապա յուրաքանչյուր ամիս, հաջորդ տարեսկզբից յուրաքանչյուր ամիս մեր պարտավորությունները կազմելու են $2.3 միլիոն։ Ուզում եմ նաև նշել, որ այս պահին ստեղծման օրից ի վեր մինչև այս պահը հիմնադրամի բոլոր ծախսերը հոգում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը։ Որևէ դրամ կատարված նվիրաբերություններից եւ դրոշմանիշային վճարներից չեն ծախսվում, լինի աշխատավարձ,
գրասենյակի, պահպանման ծախսեր, կայքի, համապատասխան դատաբազաների, պլատֆորմների ստեղծման համար որևէ դրամ նվիրաբերությունից եւ պարտադիր դրոշմանշային վճարներից չեն ծախսում այդ նպատակի համար, որպեսզի հնարավորություն ստեղծենք Միացյալ Նահանգներում մեր հայրենակիցների համար հարկի նվազեցմամբ նվիրաբերություն կատարել, սկսեցինք համագործակցել Armenian Wounded Heroes Fund-ի հետ, ով տեխնիկապես հնարավորություն ստեղծեց այստեղից հարկի նվազեցմամբ նվիրաբերություն կատարել եւ բավականին մեծ գումար իրենց աջակցությամբ կարողացել ենք հավաքագրել։ Ունենք նաեւ Friends of Armenian Soldier and Family հիմնադրամը, որը բոլորովին վերջերս է ստեղծվել մեր հոգաբարձուների խորհրդի անդամներից մեկի Ադամ Կաբլանյանի կողմից եւ ընդամենը 1 ամիս առաջ համապատասխան non-profit-ի կարգավիճակ է ձեռք բերել։ Բոլոր նվիրատուները կարող են նաև այդ հարթակի միջոցով, այդ հիմնադրամի միջոցով կրկին հարկի նվազեցմամբ նվիրաբերություն կատարել։ Մեր կարծիքով այն առաքելությունը, ինչ որ հիմնադրամը կատարում է, համարվում է այս պահի դրությամբ առնվազն Հայաստանի Հանրապետության համար ամենակարևոր նախաձեռնություններից մեկը, քանի որ մենք երաշխավորում ենք, որ այն ընտանիքները, ովքեր զոհ են ունեցել, ովքեր կորցրել են իրենց ընտանիքի անդամին կամ հաշմանդամության կարգ են ձեռք բերել, կարողանան մի փոքր բարեկեցիկ կյանքով եւ ավելի արժանապատիվ կյանքով ապրել, որովհետեւ եթե չլինի այդ ֆինանսական աջակցությունը, որ որևէ մեկը չի կարող երաշխավորել, որ այդ ընտանիքները ստիպված չեն լինելու լքել Հայաստանի Հանրապետությունը, իսկ այդ դեպքում մենք կունենանք ել ավելի խոցելի սահմաններ։